1921 թվականի մարտի 15-ին այս օրը Բեռլինում փողոցում Սողոմոն Թեհլերյանը գնդակահարեց ու սպանեց հայոց Մեծ Եղեռնի կազմակերպիչներից մեկին, թերևս ամենագլխավորին՝ Թալեաթին։ Շատ քչերին է հայտնի, բայց Սողոմոն Թեհլերյանը հայ առաքելական եկեղեցու հետևորդ չի եղել։ Եղել է ավետարանչական եկեղեցու հետևորդ։ Սա հենց ցույց է տալիս, որ ազգը, հայրենասիրությունը և կրոնը դրանք իրարից տարանջատ բաներ են։ Ի դեպ, հայ առաքելական եկեղեցու հետևորդ չի եղել նաև Վիլյամ Սարոյանը։ Մինչև 1915 թվականները այն բոլոր հայերը, ովքեր մեկնում էին Ամերիկայի Միացյալ Նահանգներ բնակության, մեկնում էին Արևմտյան Հայաստանում գործող միսիոներների թղթերով։ Քարոզելով իրենց կրոնը, նրանք տալիս էին այդ թղթերը և այդ թղթերով մարդիկ բնակություն էին հաստատում Ամերիկայի Միացյալ Նահանգներում։